Հարգելի հայրենակիցներ, բանակում բարեփոխումներ անելու եւ դրական արդյունք ակնկալելու համար առաջին հերթին անհրաժեշտ է տիրապետել զինված ուժերի զարգերակին։ Այն իշխանությունը, որը պատկերացում չունի բանակի հիմնադրման առանձնահատկություններին, դրա ինստիտուցիոնալ զարգացմանն ու անցած փուլերին, պարզապես չի կարող առաջադրել լուծումներ, որոնք մեզ կտանեն որակական առաջընթացի, տեխնոլոգիական զարգացման կամ գաղափարական առաջնահերթությունների ճանապարհով։ Հայրենիքի երկրի պաշտպանության հիմքում առաջին հերթին գաղափարն է, եթե դա անտեսում ես, ոչնչացնում ես, բացառում ես, ապա մնացած գործոնները կամ չեն աշխատի, կամ կդառնան խիստ արդյունավետ։ Զինված ուժերում համալրման, մասնագիտական պատրաստման եւ բարոյքեբանական խնդիրների համատեքստում որպես լուծում գումարային փոխհատուցման ծառայության կրճատումը սահմանելը դուրս է բոլոր կարգի տրամաբանական մոտեցումներից։ Սոցիալական բևեռացումից մինչև վարդարության կոպտագույն խախտումներ, որոնք արտահայտվում են իշխանության առաջ քաշած նախաձեռնությամբ, գալիս են լրացնելու առանց այդ էլ ներհասարական կյանքում տեղ գտած սևերի ու սպիտակների, ունևորների ու չունևորների բազմաթիվ հակադրությունները։ Այն կառավարությունը, որի համար հերոսը հարկ վճարողն է, այլ ոչ թե հայրենիքի պաշտպանության համար զինվորագրված մարդը, արդեն իսկ ջախջախել է զինված ուժերի գաղափարական ողնաշարը։ Բոլոր ժամանակներում էլ ֆինանսները, սոցիալական երաշխիքն էլ եղել են կարևոր գործոն, բանակի արդիականացման եւ մարտական խնդիրների արդյունավետ լուծման տեսանկյունից, սակայն բերել, խառնել ու բանակում առկա հիմնարար խնդիրները դիտարկել բացառապես սոցիալական տեսանկյունից պարզապես վերջնական փակուղի գնացող ճանապարհ է։ Զինված ուժերում համալրման խնդիրները բազմաթիվ գործոններով են պայմանավորված։ Պետության մոտեցումից, արժեքային համակարգի անկումից մինչև սոցիալական խնդիրներ, սակայն վերցնել ու բանակի հիմնական սյուներից մեկը պարտադիր ժամկետային ծառայությունն այս աստիճանի խեղաթյուրել իր մեջ ազգային անվտանգության սպառնալիք է պարունակում։ Բանակը փորձադաշ չէ, որտեղ կարելի է այս կամ այն քմահաճույքը կամ ցանկությունը փորձարկել, այստեղ կան սկզբունքներ, որոնք անխախտելի են։ Հատկապես, որ մեր շուրջ ռազմաքաղաքական իրադրությունն էականորեն չի փոփոխվել եւ այս փոփոխությունը մեզ առավել խոցելի է դարձնելու։ Պարտադիր ժամկետային ծառայության հարցում իշխանության մոտեցումը մեկ այլ բան ակնհայտ դարձրեց։ Զինված ուժերում կոռուպցիոն դրսևորումների, արկա սողանցքների հաղթարման կամ դրանց նվազագույնը հասնելու խնդիրը իշխանությունը տապալել է։ Եվ հիմա ծաղկող արատավոր բարքերը փորձում են ճակերտավոր լուծել դրանց օրինականացման եւ կոնֆլիկտը ներհասարական դաշտ մղելով։